տեսանյութը կդնենք, կտեսնենք, ինչ հետաքրքիր զրույց ենք մենք ունեցել Նարդու սեղանի շուրջ մարալիկցիների հետ, որտեղ հիշել ենք Գարբաչովից սկսած մինչև Նիկոլ Փաշինյան, շատ հետաքրքիր միջոց տեսանյութ է եղել հենց իսկական մարալիկցիների հետ, ոչ թե խուլիգանախմբի հետ։ Խուլիգանախումբը մեզ այդ ուղեկցելու ընթացքում անթատ փորձում էր սադրեր, նորից մի քանի անգամ օպերատորի վրա հարձակում տեղի ունեցավ, իրանք փորձում էին այդ ուղի եթերը դադարեցնեին, որպեսզի իրանց իսկ խոսքերով հաշվի առ դա տեսնեին հակահեղափոխական մեր հակահեղափոխականների հետ։ Արդեն մենք Գյումրի Երևան ավտոմայրուղին, ինչպես գիտեք, հիմա անցնում ենք Արալիկ քաղաքի մեջով, այդ մենք այդ մայրուղու վրա ենք, այդ ժամանակ մտեցավ քաղաքացիական հագուստով մի տղամարդ և փորձեց հասկանալ ինչի մասին է խոսքը, քանի որ իրանք արդեն տենց շատ են, ես աշխատում եմ տեսադաշտի մեջ բայ Արտուրին, օպերատորին, իրանք էլ փոխադարձավար, ինձ ես չհասկացա ինքը ով է, տենց մի երկու բառ խոսած հետո ինքը ներկայացավ ոստիկանության աշխատող, պարզեց որ այդ բանի Անի ոստիկանության բաժանմունքի պետն է, շատ իմիջալոց ադեկվատ մարդ, ինքը փորձեց հանդարտեցնի, արդեն նաև համազգեստով ոստիկաններ եկան, փորձեց հանդարտեցնի, այսպես ասեմ, այդ խուլիգանախմբին, ինչին ակնհայտորեն իրանք չեն ենթարկվում, իրանք չի ենթարկվեցին ոստիկանության բաժանմունքի պետի հրահանգներին, և ոստիկանության պետը, որպես ծայրահեղ միջոց, փորձեց մեզ այդտեղից ուղղակի դուրս հանի, տանի, որպեսզի մեր կյանքին և առողջությանը վտանգ չսպառնա։ Այդ ընթացքում Հարություն Ուռուցյանը հարձակվեց մեր օպերատորի վրա, վերջին ճիքը արեց ըստ երևույթին իրա, քաշեց, պոկեց, ուզում էր այդ կամերան պոկել, այդ շտացիվը պոկեց, ջարդեց, տարավ, ու երկու անգամ հարվածեց մեր օպերատորին, մենք դրան այդքան լայվի մասը դուք երևի տեսել եք տեսանյութի, մեզ ուղեկցեցին, հրավիրեցին ոստիկանության բաժին, ի դեպ ասեմ, ես չեմ ընդունում այդ բաները, որ ոստիկանները, դան, այո, վատն են, բան, չկա տենց բան, շատ կարգին, ադեկվատ մարդիկ էին ոստիկանությունում, պետից սկսած մինչև վերջին աշխատողը, ընթացքում նույնիսկ այդ աշխատողներից մի քանիսը գալիս էին Արտուրին, մենք ադեկվատ ենք, նայում ենք ձեզ, բան, ասես բաներ էին ասում, շատ նորմալ ընդունելություն ենք ունեցել ոստիկանությունում, շատ շնորհակալություն եմ հայտնում, ես գիտեմ, որ տեղակ են, որ Վալերիո Սիպյանը միջամտել է միջադեպին, ոստիկանության պետից, բոլոր աշխատողներից, բոլորը շատ ճիշտ գրագետ աշխատեցին այդտեղ, նույնիսկ մեզ հետո արդեն, որպեսի մեր կյանքին վտանգ չսպառնա, բան արեցին, ինչ է, սպասի, չէ, մի վերկեն, մի րոպե, Արմին էլ, մի վռազի, ինչ տեղի ունեցավ ընթացքում, տեղի ունեցավ իշխանական, նիկոլական ֆեյքերի, այսպես ասեմ, հարցակում, հա, հարցակումը կազմակերպված էր, սա ես հայտարարեմ, կազմակերպված հարցակում էր, մենք պահանջել ենք ոստիկանությունը, որպեսի բացահայտվեն, ոչ թե այդ բանգաբութուլկեքը կներեք արտահայտությանս համար, այդ լնգու լավազները, որոնց ուղղակի բերել էին, կսի էին տվել մեր վրա, իրանց հետ մենք խնդիր չունենք, մեզ հետաքրքիր կազմակերպիչը, ու մենք դրանով իսկ չափենք, թե իրանց կապը ինչքան է Նիկոլ Փաշինյանի հետ անձամբ, բայց դրան հաջորդեց նաև կազմակերպված ֆեյքային, ինչպես գիտեք, ֆեյքերը ԿԿՊ-ական, Նիկոլական, Նիկոլա Պաշտ ֆեյքերը այդպես հիմա շատ են, քան իրական օգտատերերը Facebook-ում, իրանք այդպես հարցակվեցին, սկսեցին ինչ-որ գրել եւ այլ եւ այլ եւ այլ եւ այլ։ Ոստիկանությունում է գտնվում գործը, քրեական գործ այս պահին, դեռևս հարուցված չի, կհարուցվի, ենթադրում եմ անպայման կհարուցվի, գոնե այդ մասով կասկած չունեմ նույնիսկ, քնչական կոմիտեմ արդեն նախաքննական մարնում, մենք կտեսնենք, արդյոք այդքան ադեկվատ են թե չէ մեր ենթաբանները, եզրահանգումները այդ առումով կասենք։ Պատասխանատուն երեկվա կազմակերպված այդ խուլիգանախմբին անձամբ Նիկոլ Փաշինյանն է, իրական հենարանը ոչ թե այդ դմդմբուերն են, այլ այս խուլիգանախմբերն են, որոնք տեղերում ճնշում են, մենք խոսացել ենք մարդկանց հետ, մարդիկ այն շատ վախեցած էին տարբեր տեղերում, ոչ թե մենակ Մարալիկում, այդ խուլիգանախմբեր են ստեղծված, որոնք իրենց այդ պաճիշ ջոկատների դեր են կատարում, ընդհանրապես որևէ այլակարծության դեմ իրանք աշխատանք են տանում։ Ես կուզենայի շնորհակալություն հայտնել մեր երկուսի անունից, Արտուր ջան, ես կանեմ իմ խոսքը զրահակալ, շնորհակալություն հայտնել, շատ մեծ շնորհակալություն հայտնել երեկվա խուլիգանախմբին, որովհետև իրանք բացահայտեցին, այսպես հանեցին ջրերես, այն ինչի մասին մենք 6 ամիս խոսում ենք, բայց դրա խոսուն օրինակը միշտ պահվում էր, միշտ այդ մասը տենց ինչ-որ թաքուն էր մնում։
եւ եթե երեք մենք լայվ չմտնենք ու ցույց չտանք, միգուցե այս ամեն ինչը կֆռարանեց, որ մենք գնացել ենք, խմած կռիվ ենք արել, չոր հարցակվել ենք մարալիկ, մարալիկն ենք ուզեցել ես ու Արտուրը գրավենք, իրանք հակառած են տվել, գիտեք, ստի իշխանությունն է, հիմա կեղծիքի ստի իշխանությունն է։ Երեկվա լայվը ցույց տվեց մեր իշխանության դեմքը։ Խորին շնորհակալություններս հարություն ուռուցյանից սկսած, ով նախկինում դատապարտված է, մնացած բոլոր խուլիգաններին, ովքեր որ երեք ցույց տվեցին Նիկոլ Փաշինյանի իրական դեմքը։ Այս երևույթը մենք անվանում ենք ֆաշիզմ։ Այնպես որ չինական ֆաշիզմ, էլի, այնպես ոչ ֆաշիզմ, այնպես կեղծ դուչեն, էլի։ Սա ֆաշիզմ է։ Այլակարծության ընդհանրապես որից է կերպով բանալ։ Հիմա իրանք պահկվում են այնպես շատ հիմար բաների հետևում, թե մենք մարալիկցիների հետ ինչ-որ հարցեր ենք ունեցել, մենք կդնենք այդ տեսանյութերը, դուք կտեսնեք, որ մարալիկցիները ընտիր մարդիկ են, որից է խնդիր չկա։ Նախկին հրաշականը կարծում դաժե Սերժը, չէ՞։ Հա, Սերժը նախկին է։ Նիկոլ Կարկարուն դեմք։ Միջած հարություն ուռուցյանել ով այդ խուլիգանավարի նախկինում դատապարտված հարություն ուռուցյանը, ով որ վարձակվեց երկու անգամ, հարվածեց մեր օպերատորին, ջարդեց մեր սարքավորումը ու տենց հայհոյում կան, ինքն էլ է նախկին հնշական։ Իմ իմանալով գոնե ամեն դեպս հանուն Լևոն Տեր-Պետրոսյանի մեր մոտ գիտեք ծուցեցրել։ Վարչապետը ձեզ աջակցեց։ Պատիվ չեմ ունեցել իրենց հետ խոսելու։ Չերնամրդինը, Չերնամրդինը հիշում եք մի հատ հայտնի խոսք ուներ, ասում է, ինչ կուսակցուն էլ փորձում ենք ստեղծենք, վերջում կապրեսես հատ առնում։ ՀՀՇ-ն էլ է կապրեսես եղա, ՀՀԿ-ն էլ է կապրեսես առնա։ Եվ ԿՊ-ն էլ հենց այդ ուղու վրա է կապրեսես դառնալ։ Այսինքն, եթե հիմա մենք բանանենք, փորձենք մեկնաբանենք, որ նախկին ՀՀՇ-ականը պաշտպանում, այդ ՀՀՇ-ը ունենքան մարդ կա, որ հիմա թե հարցակվողների մեջ էին ՀՀՇ-ականները, թե պաշտպանների, թե չեզոքների, դա դժվար է էլի տենց մեկնաբանել։ Բայց շնորհակալություն ենք հայտնում բոլոր այն մարդկանց, ովքեր իրենց աջակցությունը ցուցաբերեցին, հատկապես Հրանտ Բաղդադյանին առանձնապես ուզում շնորհակալություն հայտնել, եւ Դավիթ Շանոզյանին էլ էլի հատկապես, մնացած բոլորին էլ անուն առանուն չասեմ, հատ առանձին շնորհակալություն եմ հայտնում, առանց անկախ նրանից թե ինչ կոնցեպցիայի մեջ իրանք իրանց աջակցությունը հայտնեցին, շատ նորմալ է, որ Հրանտ Բաղդադյանը աջակցություն հայտնի, ու նույնիսկ այդ աջակցության մեջ ինչ-որ բաներ հետ ես համաձայն չլինեմ, հա ինքը ասաց, որ դա Նիկոլ Փաշինյանը չի, ունենք ես կարծում եմ, դա Նիկոլ Փաշինյանն է, օրինակ եմ ասում, բայց աջակցության փաստը ինքնին ես շնորհակալության առիթ է հանդիսանում մեր համար։ Facebook-ում արդեն գրառումներ կան, որ կանխատեսվում է Վահան Հովանեսյանին հայտարարությունը, որ դալաներում փծել է։ Այո, իշխանություն չլինի, ձեզ դալաներում փծեցեն եւ թող փորձեն։ Համաձայն եք, որ ես համաձայն չեմ, բայց թող փորձեն, դու տեսնենք ով ընկծեցի։ Դու մենք բան չենք, էլի, գիտեք, adekvat մարդիկ իրականում Հայաստանում շատ են, իրանք ուղղակի իրանք այդպես խուլիգանավարի չեն պահում, բայց եթե հարցը գնա նրան, որ այդ հարցությամբ պետք է լուծի հարցերը, այսինքն եթե ոստիկանությունը որպես պետական կառույց ինքը չկարանա իր գործառույթներ իրականացնի, ի՞նչ է եղել։ Բեյսբոլի բիտ, ես էլ Վահան Հովանեսյանի խոսքի շարունակություն, ասեմ, բեյսբոլի բիտաները կվերցնենք, կսպասենք մեզ դալաններում ծեծողների։ Այսինքն չի մարդ բան չեն կան։ Ասում ովքեր որ պետք է զուշանան դալաններին։ Չէ, դուք ասեցիք, հարցը դուք ենք ծեծեցիք, ասիք արդյոք ձեզ չի սպառնում, ես եմ պատասխանեցի ինձ կոնկրետ համանալիպես, ես ոչ ես, ոչ Արտուր ու ոչ թե լիքը մարդիկ չեն պատրաստում, խելոք նստենք, սպասենք, բան, մենք ավելի շատ ենք, մենք ավելի ուժեղ ենք, ուղղակի մենք դա խուլիգան չենք, էլի, բայց եթե պետք լինի, հաստատ իմացեք, այդ 20 հոգով հավաքվել էին, տենց ինչ-որ վրթովել էին, ինչ կող բան կարացան անեին, թողնեին, այդ է իրանց ողմակային բան, մի 20-25 հոգանոց խուլիգանախմբեր գան, ինչ-որ միջադեպ արեն, ստացվես, չէ Thank you.